լի ռադիոստաններ եւ ֆեյսբուքյան մեរ օկտատերեր ողջունում եմ ձեզ ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ ստատուս քո վելուցական ծրագրի հաղորդման շրջանակում men հյուրընկալել ենք քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր ժողովրդավ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության հիմնադիր ղեկավար Լևոն Շինյանին պարոն Շինյան ողջունում եմ ձեզ Բարև ձեզ այս օրերը այնքան լեցուն են տարբեր իրադարձություններով որ դժվար է 1.00 բա վերջutցամ ներկայացնել բոլոր հնարավոր զարգացումները բայց փորձենք ես ցես այդ կարող որ դուք նավ այդ փորձ ունեք նաև հաճախ մենք ցես այդ խոսել ենք տարբեր զարգացումների մասին հասարակությանը հանրության տարբեր շերտերին իսկապես մտահոգում են զարգացումները որոնք կան եւ որոնք կարող են լինել այսինքն կա որոշակի լարվածություն եւ գեշտաբ գլխավոր штаբի պետի աշտոնանքման եւ նորի նշանակման մասով եւ 17 քաղաքական ուժերի բռնած դիրքավորման առումով իշխանությունների որոշակի քայլերի մասով դուք ինչպես եք տեսում արդյոք այս ամենը, որ ինչպես ոմանք են կարծում, կարող է տանել արճակատման, ալավանդ լսում ենք որոշակի արդեն այդ առումով հնչող քարտիկներ, նույնիսկ կոչեր, ապստամբություն եւ այլը։ Արդյոք մենք գնալու ենք աջն հaporով, արդյոք կարող է լինել քաղաքական հանգուցալուծում եւ վերջով որ կողմը ինչպես պիտի իրեն դրսեւորի։ Կարծում եմ, որ ծեր ասած մեր մտահոքող, պուլը, երեկ, եւ մեր ժողովրդին մտահոգող արճակատման փուլը 3 եւ առաջորդով ավարտվավ։ Մենք կուլմինացիան անցանք, որովհետեւ անարثار, հա, ճանկով աբրած, երկիրը կողոպտած մարդկանց մի խումբ հուսաբանակի վրա բարակելով գեներալիտետը էսպես կոչված գնում եմ արտի իսկական արտի հայտարարությունները հիշում եք ուրեմն ինչ որ տեղ է հասնում որտեղ բարձություն եմ մծվում խաղադրույքը գլխավոր շտաբի պետի վրա էր դրված ինձ համար շատ տարանակեր ունի Կասպարյանի դիրքորոշումը ես արտակին իմաստով շատ լավ տպավորություն ունեի բայց կային ինչ որ կա Եբեթ փուլը ավարտվեց, որովհետև քաղաքագիտական օրենքը, կարծում եմ դուք ֆայլուն գիտեք, որ Խունտայի ձգտումով, դա այդ իշխանապետություն, այդպես Խունտայը լինում, ձգտումով ճանենալով ժորտի բացարձակ մեծամասնության, ուրեմն աջակցությունը, սոցիալական քաղաքական հենարան չունենալով, ավելին ասեմ, որ ինքնաբան միշտ հուսափելի եղել նոման բանը, ունենալով ազգաբնակչության աخرելի քանակ եւ սյուրք ընդկրկած ատելությունը նաեւ տարօրինակ ուրեմն զգացողություն թե ինչու սրանք քրեական գործը թողած իրենց անունը մաքրելու գենսագրությունը եւ վերադասնելու ի՞նչ գրող են կազմագրել ես վés կարելի է խտացնել բայց այդ փոլը մենք անցանք որովհետեւ հերթական անգամ մենք ուզենք ճուզենք բայց ընդկծելի է որ Առաբեջան քառավարությունը, Հավանա բար վարչապետը, այնպես ասենք, որպես սինթետիկ մի բան, ը՝ պետական անհնազանդ ինստիտուտների հանդեպ վերահսկողություն ստանելով գնում է, յերևի թե գլխա շտապում նրանք, ովքեր մեզ ծեսել միասին դի բացադրեն, թե ինչու պատերազմում տարունակ պարդոցուն գրեցինք, ենэл ծանրագույն հաշիվներով դիդուջան համար ռազմավարության բացակայության թե օտար հպատակոցյան 19 հարցեր կան փոխանակ այդ հարցերի պատասխանը որ պիտի տալ անպայման իհարկե բաց տեքստով մի մասով հանրությանը մանացածը սեփական անալիզի կանգնելության համար մենք դրա փոխարեն տեսանք ինչ որ բաները գեներալների բունդ ընելնի յերկրոշտական հարցով երբ կառավարությունը փորձում է գլխավոր շտաբի պետին չփորձում ազատումի աշխատանքից որ բացարձակապես իր լիազորության մեջ է իսպանական հիերարխիկ կառույցը աղբերություն չի դա ֆիդայական կառույց չի եւ ահա ըստեղ գլխավոր շտաբի պետի հավանաբար ղեկավարությանը գեներալիտետ կոչվածին իմաս ապստանվում է ապստանվում է չընդհարկվելով պետության, հա, վարչապետի բարակայուն քաղաքական կենտրոնի ողոշման եւ ըստեղի հրամանի տեկ։ Սա նոուսես է, երբ դա պատժելի է։ Ասենք որ երկրներ կան, որտեղ ռազմական տրիբունալներ են հաստատված, կազմակերպիչները տրիբունալներն առաջ են պատասխան տալիս, հիմա չգիտեմ, ես դեռի չկնի, բայց այդ փուլը մենք անցանք դժվարությամբ Հայաստանի օրենքների, խրթին օրենքների, խրթին դատական համակարգի սահմանադրության գիծի խճճվածությունը ոնորum այդ սահմանադության հեղինակները այսօր ուզում են որ իրենց օկտին ամեն ինչը նույնպես աշխատի եւ տարունակը նաեւ բանը ուրեմն իրականության մեջ ըստեղության ժողովրդի աջակցության տամիանշանակը այդ միտինքը վերջին հիշենք ըստեղության վարչապետը օրենական իշխանությունը հաստատում նաեւ այս ոլորտում Էստե բանածև կայմա մեզ դուր գա, չկա, սիրենք, չսիրենք, երկրում եղել է հեղափոխություն, շորթը պատwebdriverել է Կառավարությանը կարգ ու կանոն եւ անն իհարկենա թերացել է, շատ բաներ չի կատարել, բայց այդ հնազանդությունը, աստյուճան անհնազանդությունը, որ ապստամբական բնույթ ուներ, որը հրվում հրահրումներ դրսից, դրսից ես վազգե մանուկյան եւ ընկերներ կոճված, այսինքն երեք ցուսակցուներ, պլյուս պլյուսները, ընդ է ցուսակցու մնացած չկա, դուք գիտեք դյուվերժեն մնացածային ամում է պիգմեներ, որոնք էս կողքին յոլային գնում փոքրիկ բաներ եւ մոսկվայից հայուկների աջակցությամբ ինձ համար շշմելու բան է։ Էլ մարգարիտաններ, էլ բագդադասարովներ, դառնակ ինձ համար ծավալիորեն նորա դրիգորյանին էն գրկում է այ իշխանափոխության գործընթացի մեջ այստեղ այստեղ ասում են, որ ասում են, չէ, թագավորը մատը կծեց, եսիշ բան է։ Բարոմ բշանը, բայց այսպես եսպես հաստա անցավ, ավանաբար։ Այո, այս մտնոլորտը, բայց ինքնինենով անկա, մի կոնտրոլով Իվերչով է ավելի նպաստել այս իրավիճակին։ Ոնց են հագուցալուցել ու ո՞րը ո՞րի դեմ ենք արծեք։ Գալիս են հագուցալուծվածը, որովհետև 압ստամված մասը մեր է, ճիշտ է։ Այդ դա էլ մի կողմ։ Իվերչով դուք միգուցե չգիտեմ կհամաձայնեք թե չէ, բայց կարծեք այդ 17-ի լեգիտիմացմանը բավականաչափ նպաստեց նաև горцоղ իշխանությունը։ Այսուշ։ Այսինքն նրանց գործոն դարձնելը, նրան ինչպես տեղի տալը։ Ես ցես այդ համաձայն չեմ որ գործողություններն արդյունքի ելեցին, ական հայտ է, բայց սակաված է իշխանության թูลությանը։ Այդ դա դա իշխանության թูลությունը, որին դուքիշեք։ Հեղապողությունից ունի բանեմ, ունի միտքն է, ասենք իրենց թูลությունը որը իշխանության չէ, իրենց չէ, իշխանության թูลությունը, որը շունչ քաշեց էլ հեղապողությունից երկու ամիս չանցած սկսվեց մի հակադրություն, հեղապողություն եղել է, չի եղել է, նման բաները եւ հավանաբար հայկական ծովահրեշի հզորության եւ անհայրենի կլնելու բարական ստեղծեցին վիճակ մի խոսքով եւ իրենք էս եկան հասանեստեղ իհարկե դրան նվաստեց նաե պատերազմում պարտոчуն ու այլն բայց սա եկավ այն հագուցալու զմանը որը այսօր լինելու է ինչը լինելու իմ ինչ կարծիքով առանձնապես բանել չի լինելու Բանակի վերնախավի նկատմամբ որը բանակումի ժողովրդական եւ միջպետդոչան է դա استը կասկած չի կարող լնել այստեղ վերահսկողության ամրապնան ազուքնդած կարծում ենք որ իշխանությունը ուրեմն կմաքրի փողոցները ուրեմն այդ ամբողջ ապստամբական mass-ից որոնց մի մասը ուղիղ իմաստով քրեական օրենսգրքի հետ հարց ունի եւ Եստօ պատասխան կտան որտեղ շօրթի նաև ծանրացրել է նախականեր, որ չգիտեմ ինչեր եւ այլն։ Եվ այստեղ ինք իրեն գործը հունի մեջ կմտնի եւ կանցնես վիճակը։ Անշինյան դու կուսակցություն հիմնադրելով եւ կուսակցության ցանկացած կուսակցության նպատակ իշխանության գալն է։ Սա քաղաքագիտական է, ես երゼ դուք շատ լավ գիտեք, այսինքն դա ոչ թե ինչ-որ էս ե հաքումն էl հենց դա է առաջին բան գալ իշխանության հետեւաբար գալի իշխանության նշանակումը համաձայն չլինել գործող իշխանությունների ծրագրերի դուք նաեւ ձեր խոսքում նշեցիք որ եղել են բացթողումներ թերացումներ այստեղ մենք կարող ենք փորձել հասկանալ որքանով են նրանց բացթողումները պատերազմի կառավարման ռագային որпись սուղակին են օբյեկտիվ ինչի հետ դու կոնկրետ համաձայն չեք եւ ի՞նչն է իհենց որ իշխանությունները այդպիսիը չեն կարողանալու կամ չկարողացան ի վերջո արթարացումներ կարող անալու, կա են եր, չո, գտնել, բայց ժամանակը հավերժ չի, մենք չենք կարող ընդամենը արթարացնել ի իշխանությանը, մեզ պետք դինչ դինչ է արդյունք։ Ինչ դուք պետք է փոխեք, որ արդյունք ստանանք մենք։ Հա, ուրեմն ասեմ հետեւյալը, որ մի մի բան տեսական ասեմ, մնացած կոնկրետ ասեմ, որ առաստրա չի լինի։ Քրիստոսյան ժողովթավարական կուսակցությունը, որ հիմա հիմնա դրվել է, ցտեսության ամեն ինչը կարգ կանոնով է եւ ինտենսիվ զարգացման փուլենք աբրում օրդո լիբերալտեսության վրա է ոչ թե բացարձակ անացված լիբերտալիզմի բացարձակ լիբերալիզմ սա հայաստանային քաղաքական յուրականի չափ նոր երևույթ է սա կենտրոնիկ սակցիոն է եւ parzewor մենք իշխանություն առաջի թվում չենք լինելու ինչ չենք երկրորդ, երրորդ, չորրորդ, չգիտեմ, ի՞նչ, մենք լինելու ենք ոչ առաջինը։ Հետևաբար պես իշխանությունը գալ, դա ամասնություն չեք ունենալու։ Բարձե, դա հիմա կարող է։ Սիմը ադրեսոններն ավելի ավելի հայերեն։ Այո, հայերեն ասած, այդ պայմաններում մենք լիբերալ քաղաքականության համանափագման, չափավորման, ասենք, եւ պետական կառավարման մեխանիզմի ուրեմն ակտիվացման կողմ ենք, որով հետեւ էսօր մենք տարապում ենք ոչ թե շատ շատ բաներ է, այլ պետության ֆունկցիաներ չկատարելուց։ Լիբերալտեսության մեջ ազատ է, չէ՞, տնտեսությունը եսպես, բայց մենք գիտենք, որ ուրեմն քաոսային վիճակից այդպես անցանենք հնարավոր չի դեմոկրատիա հաստատել, առանց որոշ ավտորիտար տարերի կիրառման։ Ուզում եք դեմոկրատ եղեք, ուզում եք ինչ, որ սինգապուրի, ինչ ասեմ, այդ օրինակը ça մեկ։ Ուրեմն ça շատ կարևոր է մեզ համար, դա մենք կճափավորենք որը ման իշխանության լիբերալ թևին լինելով աչք կենտրոն որտեղ կենտրոնամետ գուսակցիոնի մոտavs ու մոդելն ասեմ այս անգամ Գերմանիայի բավարական գուսակ սոցիալագամիությունը շատ թվով բանով հզոր չի շատ չի բայց կարգավորում է ստեղության քրիստոնեա դեմոկրատական կուսակցության բոլոր այն բացթողումները նրանտիպի կենտրոնն եւ չափավորություն քաշելով։ Որը սանթանրաբես։ Եկրորթը մենք ունենք արմատակը որ հայտնի իմ ասելու իմ հartzazrուցների CCSDT-նենք բազմատիվ անկամներ խոսել։ Հստակ է որ մենք գիտարճունաբերական եւ մշակութային երգիր պետք է դառնանք։ Սա բացառված է։ Այստեղ դուք տեսեք Հայաստանում Չկա այդ ընկալումը պետական արշունաբերություն եւ ճնական արտադրանքով դրանamar նաեւ մենք ճունենք արշունաբերության նախարարություն մենք ունենք էկոնոմիկ այլն ճտատական օգտագործման ճունենք չէ չուներ եւ ասենքան գիտ արշունաբերական ագրո արշունաբերական համալեր բարձր աշխատույթի վրա պետական արտադրանքի վրա դրանք շատ են խոսել ոչ մետաղական հանքեր մետալուրգիայի կարխավորում ասենք մեր տեսլականը սա է բայց մենք նաեւ փիլիսոփաացուն որովհետև հարցում են որն է հայ ժողովրդի նպատակը դառակելությունն դա ի՞նչ է ես խորապես համոզված եմ որ մենք ուրեմն արարչագործության ժողովուրդ ենք եւ եթե ես պիտի հիշեսնեմ լայբնիցին ոչ թե կրոնականի չգիտեմ ինչ որ ասեն այո նա ասում էր որ մոսեսի մարգարեություններուն որոնվում հիմնավորում այն փաստը որ մարդկության ծնունդը եւ նրա վերակազմությունը տեղի ունեցել հայաստանում Ես ասելացում եմ, դա մեր առարակելությունն է, առարճագորության փիլիսոփայություն, որով է կուսակցություն չդավանում։ Ոջյան, հենց սա է հարցը, որ դուք շատ կարևոր բան եք ասում, դ նորան, քաղաքակրթության օրան, եւ այսօր չկա արդյոք վտանգ, որ մենք սուղակի դուրս ենք մղվում տարածաշրջանից, տարբեր իրադարձությունների արդյունքում այթում եւ իշխանության բացթողումների եւ թերացումների։ Դուք ասեցիք ինչն է տարբերությունը, ես ասում եմ մենք հստակ դավանում ենք իդեալ։ Լենելո քաղաքական իրատեսության գողնագիցներ քաղաքական ճամիջ։ Եթե դուք նկատել եք, ես ավելի պակաս երբեք եւ ասենք այն նամարտիկովքեր գործակցում են, նա են Հայկ Սուկիասյան եւ մյուսներ երբեք ուրիշ բան, բայց մենք իդեալ ենք առաջարկում, այսինքն մենք չենք առաջ, մենք վերագնում ենք հաճորդի, այսպես ասենք, աստվածային առաքելություն, հիմա ու հավատում է իր գործնը, ով չէ եւալան։ Ուրեմն այստեղ Եվ ուրեմն մնացածը հետեւալն է, որ մենք հստակ տեսակետ ունենք եւ տայ մնախասելությունն է, նաեւ ոչ էլ հիմա մենք պետական ապարատի, կարծում եմ, համազգնիկ արմատական վերակառուցման խնդիր ունենք։ Եվ այստեղ peduchunner ու ժողովուրդներ, որոնք ճանաբար են ածնում, օգտագործում են ուրիշ ուրիշ peduchunneri փորձ, այսօր, քանի որ ճկնաժամ է, ես կերկնում եմ մեր առաջարկը։ Մենք կողմենք վա օրը մեն կանսլերական վարչապետության կանսլերական որը չափավոր է զկված է քաղթանով հավասարակշռված բայց ունի պետական ապարատ քաղթանա իսկ դերմանական Գերմանիա Ավստրիա Գերհարավային Կորեա Գերմանիան է լստության քաղթանական քաղաքական ունի բայց կանսլեր ունի կամ բայց դիտեք չէ՞ ինչ կան կենտրոնացիկ կազմակերպված պետություն է սա սրանց հարաբելությունն է այսինքն մենք մոդել ենք օգտագործում իմացածը որը շատ բայց անտոնակ նախագահ կարող է Այդտեղ դա ունենալ կամ խորտարան ծրել։ Ես կարծում եմ, որ այստեղ մեզ մոտ պարադոքս առաջացած է։ Դուք հիշում եք, որ մեր նախակահը մինչև պատերազմ 기шеր ծերել բողոքում էր լիազորությունների պակասից դուք ճիշտ եք ոչ թե բողոքում եք, այլ ասում եք որ մենք հավասարակշռումների եւ զսպումների խնդիր ունենք Չէ չէ նախակա ինքը բողոքում է լիազորությունների պակասից բանի չեն այս սուպեր վարչապետական համակարգի մաս են խոսքը ինչից բողոքել է անգամ Նիկոլ Փաշինյանը նույն բանն էր ասում որ մենք ունենք խնդիր ոչ թե անձնական խնդիր հիմա ես կասեմ գրասենյագո հետո պատասխան եք որովհետեւ ինքը իր հիմա մենք տեսնում ենք որ Հայաստանում լեզորությունները ոչ թե պակաս կար, այնքա առավելագույն ճ압ով լեզորությունները օգտագործում եւ եթե ես պես չնեղանա ճկնաժամի խորացմանը դուք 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 դ Ես բոլոր բացերը պիտի լրացվեն, հստակեցվեն, հասկանանք որ մենք եթե բատերազմից առաջ գուցե պատրանքներ ունենանք, երկիրը կարող է ունենալ ճկնաշոմային, զարգացման եւ տեվական փուլ հետ որովհետեւ այդ համանդրություն օրենքը նպաստեց զարգացմանը ոչ թե տարբեր մեգնաբանությունները փոխել համանդրությունը 3 տարի ասում է դա եւ Ջկնաժամը ստեղծում են ոչ թե տարբեր փոքր ինստիտուտներ, որոնք ունեն շատ քիչ լիազորություն, կամ նպաստակամ չնպաստակ, բայց ստեղծում է ինքի իշխանությունը։ Չէ, բայց մարդիկ եթե անձնական սայरण... եդեյ... եդեյ... Եդ շահագրգռություն եդեյ... են ունենում, այդ անձնական շահագրգռությունը դատարանները տեսեք։ Դատարանները ունեն անձնական շահագրգռություններ, որտեղ էս абսուրտը չէ կարող բемаականացնել։ Վեթինգը անային, թող համատությունները ճիշտ։ Հիմա դուք ասում եք, մենքին չենք առաջարկում, մենք առաջարկում ենք քաղաքականությամբ ժառանգորդում բացmer ազգային ավանդական արժե համակարգի վրա եւ հայաստանի եթե պետականության փորձի վրա, ես բաները կան եւ երկրորդը կարխավորում այդ մեխանիզմները, որովհետեւ մենք չունենանք այսպիսի զարգացումներ եւ ես դուք յուսը չկարողանավ, դե ես ի՞նչ անեմ, համանադատություն։ Այո, արմատական լավացում։ Ինչի մասին 3 տարի խոսում եք։ Շատ եք խոսում դրա համար քննադատում ենք իշխանությանը, ինչու խոստացաք, չարեցեք։ Երկրորդը, ինչու՞ մինչեվի՞մա դատական գործընթացները չեն կասեցվել։ Ես մի առաջարկում եմ ազգային ժողովին։ ասացի չէ ընթացք տրվեց։ Դե չեն կասեցվել։ Այդ խայտառակությունը չի կասեցվում։ Անթաստալը գործը տրվել չի կասեցվել դատական գործընթացի այն ընթացքը, որ Հայաստանում եղել է։ Դրա համար ես ազգային ժողովին առաջարկում եմ վերցրեք մինիստրով դուք լիազորված եք Հայաստանի Հանրապետության այսօրվա ᱥամանադրության երկրորդ հոդվածով գասեցրեք 3 օրով դադարանների գործնեությունը 3 օրով տեսնակ ն չեն անի պարոն չէ դուք ես առաջացեմ աս հիմա չեն անում եք կննադատում ենք հետո կանեն ուրեմն մի 3 օրվա մեջ նոր շրջանավարտ սանողներ աշխատա магистратурыն լիքն են берեք սրանց տվտական համակարգի ժամանակալ ու լուծումը համալրեք քոճարյանի դատնել կվերջանա սերսարցյանը պատասխանը տա նույնը վերաբերում էր արդյոք նախարարությանը մյուսը վերաբերում էր պաշտպանության նախարարությանը ամենակարևոր եթե այս մարտի 3-ի դարվա ընթացքում չեմ փոխել Եվ հետո դրա պատճառով մենք ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ։ Նույն այս իշխանությունը պատասխանատվություն ունի, թե չունի։ Դե պատասխանատվությունը քաղաքանչանը է, էս է, ընտրությունները կգան, ՕՌԿԿ-ը ժողովրդիք կվեո, կհաստատեն կամ չէ։ Մենք չենք հաստատող, մենք կարող ենք վերլուծենք, քննատատենք եւ այլն, չէ՞, ընդհանրակերպ ընդրական է։ Ընտրությունների օրը դուք չեք կատարել ձեր խոստումները, Խաղակացին իր քայով հաստատի ձեր վարգանիշի բաշրացումը կաթանգում է։ Հիմա եւ բոլոր հարցերը, բոլոր հարցերն եկեք, ասենք դա ժողովրդավարական ճանապարհն է։ Երեք յաշ ծուծը Եվան հարաբարակվեցին մի վելուցական կենտրոնի տավյալներ հետազոտակամ։ Իհարկե պետք է նշեմ, որ Հայաստանում այդ պեսով չկայացած սոցիոլոգիական հետազոտությունների ինստիտուտը բացարձակ գոյություն չունի։ Պարտադիր պետք է ինչ-որ ամերիկյան կամ, չի գիտեմ, ռուսական ինչ-որ ըմբերություն անցկացնի հետազոտություն, ինչներ բնականաբար կարելի է նաև կասկածի տակ դնել նրանց հավաստիությունը, բայց ունենք ինչ ունենք։ Մի խոսքով, մենք այսօր ունենք տվյալներ, որ կոնկրետ 17-ի մասով շատ շնչին տոկոսն է, որ աջակցում է 17-ին իշխանությանը մտաավորապես 25-ից 30% եւ մոտավորապես 42-43% -ը հայտարարել է որ որևէ մեկին չի աջակցում եւ նույնիսկ կարող է չգնել։ Ամերիկյան ինստիտուտը IRA-ի կոչվում է։ Հա, ուրեմն, հարապետականների ինստիտուտը։ Որոման, եթե պտյասեի գելապնը չեմ հավատում, նրան էլ չեմ ուզում, ես քաղաքագիտական մեթոդով եմ մոտնում, դուք գիտեք որ քաղաքագիտությունն ունի մեթոդաբանություն ունի մշակված եւ դրանց մեջ դիտարկման մեթոդն է։ Ուրեմն ես վերջին միտինգն եմ վերցնում տասնակ հազարավոր մարդիկ Վարշաբերի քաղաքին միտինգին եւ դարբեր մարզերից։ Այո, վարչական ռեսուրս է կիրառվել, պան Լիշինյան։ Լավ է։ Եկեք իհարկե նայեցեք։ Լավ, եթե արվել են, իհարկե չեն եղել, որ ես եղել եմ մի րոպե։ Ցանկացած իշխանություններ կարող է գեր առնել Ամերիկայում Ռուսաստանում։ Ուրեմն եւ այդպես։ Դուք հիմա հիմա հարցազրույց դուք եք տալիս, դուք համացանչ եք կարող եք ասել։ Դա չէ, դուք ցույց տալով բանավեճ լինի, չէ, թող լինի։ Տասնյակ հազարավոր իսկ այնտեղ ոչ խմբեր եւ այլն։ Հիմա սա ինձ համար ես ասեցի։ Ինչ-որ ես գիտեմ, որ արչական ռեսուրսը կիրառվում, ցանոթներ են գալիս, բարեկամներ, ինչպես նաև այնտեղ գումար է բաշխվում եւ այլն, ավանդական բաներ կան, բայց քաղաքագետի համար սա չի կարեւորը։ Քաղաքագետը հաշվում է տենդենսը, միտումը։ Ոչ թե թվերը, որովհետեւ դուք ասեք սոցիոլոգիա այդ իմաստով, չգիտեմ սոցիոլոգ, սոցիոլոգ բազմատի մարդ կանց եմ ճանաչում, բայց ես menk Հայաստանում լևատա կենտրոնն այդպես էլ չեղա, որին վստահեին։ Լևատան ռուսական է։ Բեր լևատային հավատում, ես էլ եմ հավատում, քիչ շատ էլի, բոլոր դեպքերում իմ անալով այդ։ Մի խոսքով ուզում եմ ասել, ահա ծես հանրակրվե, ահա ծես սոցիոլոգ է եւ այլն։ Հիմա թող 10%-ը, 5%-ը լինի նա, նա եւ այլն վա չա տենդենս միտում է իսկ ես ցես կարող եմ վստահեմ որ հիմա արտաշատում ինձ լսում են եւ արարատում որտեղ եղել եմ ես քանի օր են մեզ լսում ես բaragam կոնկրետ որ ասեմ են զզվեցրին այդ իշխանության ասեք իբրեվ թե ես ամեն օր հանդիպում եմ գիտեմ վարչապետին ասեք այդ բաղրամյանը մաքրեն վերջանա ուզում եմ ասել սա ցես դրամատուրջուն է հասկանալը դրամատուրջը սոցիոլոգիա է ես դրանք տեսեք նախ ես փորձում եմ Այսինքն իհարկե մեզ մոտ ամեն անգամ մեկնաբանություններով են մարտիկը անցնում, բայց փորձենք լինենք ուակի հնարավորինս ճշմարտությանը մոտ։ Ոչ Եդ այս կողմի, ոչ այն կողմի եւ այստեղ քննինանջի որ քննադատել իշխանությանը մեր կապարանոց կամ քննադատել ընդդիմությանը մեր կապ 3 տարի առաջ և, արդեն այդ մաքրվա մաքրելու գործընթացը եղավ, այսինքն այդ մարտիկ հերացվեցին։ Okay. Շարս Սարգսյան, հարապետական կուսակցություն եւ վերջով դա այն տրամբանական ավարդներ, որըն ու վաղուց պիտի լիներ, դեռevս 10-15 տարի դրանից առաջ։ Այո։ Հիմա եղավ եւ դրանից հետո նորից էլի վերադառնալ ասել, որ նախկինները դա արդեն դառնում է մի փոքր կրկնություն։ Ինչ կրկնություն։ Բայց ես կուզեմ իմ ամեն դեպքում հարցի ետևյալներ արդյոք դուք տեսնում եք այստեղ հանգուցալուծում, թե գն լինելու է ամեն դեպքում ավելի ճկնաժամի խորացում և այո հնարավոր է նայես սադրանքներ որոշակի դե, ոնց էք տեսնում պաշինը շատ կարևոր է ես ասեմ բանակի էս օնիկ մի խոսքով var խար, խարوشտաբի պետի հարցի այս կամ այն կեր բլուցումից մի երկու երեք օր են միջև կստորագրեն չես արց փակվի բայց ես կրկնության մասին ասեմ որ պատմությունը կրկնվելու հատկություն ունի Ֆարսի եւ Իրաքանչյան տեսկով հիմա բայց հարցնի ես կարող եք ստուգեք Աս սեպտեմբերին չի նախորդ սեպտեմբերին հայտարարեցի որ Հայաստանը Չիլիական մոդելը կիրառվում പിնոչետ են պատրաստում այսօր կոնկրետ կարող է ստուգեք 1000 տեղեր տարիու շատ ավելի ժամանակ է անցել երբ ասաց Հայաստանում հեղաշրջում են պատրաստում հենց Սալվադորալյոնը նույնիսկ այսպես եթերով չկանեշվում դինես վարչապետ ասաց Սալվադորելեն դիվանը խաղալու որտեղevalան ասես կան Եղավան ինչ եղավ հիմա ուզում եմ ասել հիմա Իդենց ես եթե քրիստոնյա ժողովարական գուսակցուն եմ ներկայացնում, ես ասացի, որ նա մեր տեսակ է, դի ինչ կանեինք, եթե մենք լինեինք։ Իդենք ինչ են անում, եթե իրենք ամեն ինչ անեին, ավելորդ կլ լինեինք մենք, դուք ամեն ինչ, եթե լիներ 100%-ով ամեն ինչ, օքեյ, ամեն ինչ վերջացած էր։ Հետևաբար, այդ սխալները մի մաս է, բայց մենք ունենք սեփական տեսակ է, սեփական տեսակ է, անկախ որը մեկի սխալից 17 լինեն, 27 լինեն, 47 կամ լինեն իշխանություն թե չէ։ Ես ասացել եմ, մենք ուր դոլիվերալ աչքենդրոնի քաղաքանչություն ենք բարել, որը մշակված է, որը շատ արժունավետ է, դիտարժանաբերական համալիր եւը մշակույթ։ Հիմա արտաքին քաղաքական հարցերի մասով ասեմ։ Մեր անվտանգությունը վտանգված է, մենք տեսանք ինչ-որս դաշնակից ունենք, եւ մենք տեսանք նաեւ որ մեր երկրը շնչափակված է, որտեւ այն բարագաթ չեզոք լինել է, ինչ որ մենք հայտն, որի մեջ հայտնվեցին, ըստեղության նបաստելներ մեր պարտությանը։ Հիմա եթե պետք է peduchnerի անուն տանք, եթե է չտանք, բայց սանշանագում է որ մենք պարագա պետք է վերագրոցենք Լեռնամետ, այսպես Լեռնային զանգվացի, ոչ սովետական տիպի խրամատային պաշտամունջան, ինչ եղել ե, որ եղելը չէ, մեր զինոր ասում են չի տեսել էս էսսիեվան։ դե, Դրանք ընկան հայտնի, հիմա չեմ ուզում ասեմ։ Ուսումնասիրել եմ շտապ պետք է եւ առաջարկում եմ նաեւ հետեւյալը եւ իշխանչան տարբեր ներկայացնել եմ նաեւ հանրայնացրել եմ ես կարծում եմ որ հայաստանում է դիտ ստեղծվում марզային փոխարան գեներալ նահանգապետություններ դա շատ գու եւ սա ժողովրդավարության չի խանգարում գիտե՞ք ինչի Դուք չի՞ք լավ գիտեք, որ տարածված է ժողովրդավարություն կարծես մի մոդել կա։ Ժողովրդավարության հազար մոդելներ կան։ Ամեն երկիր կիրառում է այն տարբերակը, որ իր աշխարակրությունը մշակույթ բարեկան, հա, հarrasնածությունների։ Ինձ որ էս հարցերով եւ ասեմ, էստեղ մի վերադառնալու եմ իմ հին մտքերից մեկին, որ ասել եմ, որ իմ ընկերներն էլ գուսակցական համախոհ են արդեն։ Կարծում եմ, որ Հայաստանում ժամանակավորապես պետք է հաստատվի լուսավորյան ավտորիտարիզմը առանց դրա ճգնաժամը չենք հաղթարարելու եւ չի լինի որովհետեւ բազվում է որ չլինեն ինչպես լուսավորել դա որն է լուս դա էն է որ եթե պետական ինստիտուտները ծկվում են կազմակերպվածության աշժանը խիստ բարձրացվում է ժողթաբարության որոշ տարեր համանապագվում են համանապագում են ժամանակավոր որը վնաս է օրինակ եթե պիտի մաքրվի որովհետեւ հայաստանի ժողովրդի դեմ այսօր ակնհայտ օրեն, եթե բանը, եթե ռիս հոգեբանական պատերազմ եմ ողվում, Արտակին իմաստն որ պետք է ինչ-որ բան փակվի, որովհետեւ նույնիսկ մեր եղբայրական ստրատեգիա դաշնակիցը դիշեր ցրեկ, որպես եղբայր անընդհատ անընդհատ հայերի, այսպես կասեի, հա, հայուկների տեսկով դիշեր ցրեկ իշխանության ու պետության հեղապողության դեմ է գրողում, հետեւաբեսրանք բանենտ ժողովրդավարությունն կարծում եմ, որ հաստատմանը կնպաստի ոչ թե քաոսային վիճակ ինչ որ տեսնում ենք որ եւ երկրորդը ես չեմ կարող ասել բայց հավանաբար մասնակիտական մի խումբ պետք է առանձնացվի այդ հայաստանի օրենստրուチュուրը մի հատ պետք է քննվի այս օրենքները որ օրենքին ձեռ են տալիս հակառակը կա որը դերում եք մեջտեղ եմ մտնում։ Սա է, երբ որ դրամա, երբ որ ասում ենք, անթադ ինչու միտումներ են փնտրում ար, բայց իրականում համանդրությունը եւ օրենզրությունը այնպես է, որ ասենք ականապատասխան մարդը ուզում է, հայլանի անպայման մի հատ խոչընդոտ կա։ Պես է ինչ գա։ Դե գոլապետես ասաց, չէ, ասելն է, որ սա լութոկրատական իշխանություն է եղել 30 տարին։ Միագ բանը, որտեղ հավատում էինք բանակներ, իրականում հավատում են կարծում եմ շատ քիչ մարդ է որ հիմա գասի՝ յոյան բարձր է որ նույն տենտեսները նույնտեղ ինչ չի նշանագում մարդ ազատում են տեղ գալեն ամբողջ մի կառույց խոսում է իշխանություն փոխելուց այն էլ իրավունքը չունենալով ասես է, չուն է սա արդեն այդ նշանով այդ բարքեր այնտեղ ավելի ամուր են եղել եւ արժունքը մենք տեսանք հիմա նորություն որ ամբողջովին համակարգ է դա ինձ համար նորություն է բանագի հաճը ֆնտիրը որ իշխանության Tailova samana մեծ է, այսպես ասած, իրենց հասանելիք իրենց հասնող, այսպես քննադատությունից մեկն այն է, որ ասում են փոխեք, փոխեք ստարում, այս 3 տարվա ընթացքում փոխեն, ինչ փոխել են ընթացքում։ Դամի քիչ-քիչ, բայց փոփոխություն էլ ունեն։ Հիմա մենք դրա համար նախատրյալներ է ստեղծվել են Պաշտանչան նախարարություն եւ ես անձերի հարցով ոչի չունեմ։ Հիմա կարծում եմ, որ նախատրյալները կան, որ հասկանանք եւ շարժենք առաջ։ Այսինքն մենք ունենք տեսակետ, այդ տեսակետներն իրականացնենք, բայց հարց հետեւալն է։ Հեղապողությունը պատվիրակել է ունեցերկել ունեցերկողներին գլխավոր դեմքերին նրանք պիտի քրեական օրենսգրքի հետ հարցերը բակեն Եվ ոչ քុសացուներ ստեղծեն։ Ոնի กาสվարյանից այսօր վախս զգացի, ասում է, ես իմ անելիքն ունեմ։ Կարող է ցուցարարը դառնալու գուսացուն է ստեղծելու։ Արդեն абսուրդ է։ Գեներալների դեմ պայքարողները այդ ցուցարարներն են։ Ո՞ր գեներալին աշխատանքից իր զախողվելու եւ դղյակի համար։ Գեներալը քննիրը Վանեցյանին։ Վանեցի, հա, չէ, հիմա հրան գալիս են եւ օպերային հարաբարակում երևի ելույթներ բդունենան։ Եթե իրենք չքնտրեն, իր ամզերնեն, ամզերն են չարաշահում, ես չեմ չարաշահել իրենք են։ Ամ ինչ իրա հետ է Թող ուրեմն առաջարկում եմ ինքը մնա գոնե գեներալի կերպարի մեջ եթե հարցեր գտնենա կուսակցության միջոցով թոլուցի բայց ոչ թե կա այնտեղ ինչ որ բաներ այնտեղ վերջը ինչ որ է ուզում եմ ասել սրանք հարցեր են որ մենք պետք է լուծենք ցես այդ միասին բայց մի բան կա ժողովուրդը մեր պիտի հոկեբամական վերականգնում անցնի առանց դրա աշխարհում եք ես նույնիսկ հիմա դիմեմ Սանկտպետերբուրգի եւ Մոսկվայի իմ բարեկամներին համակիրներին որ այդ վհա դու ի՞նչ ան որ դուք զանգում եք որ խայտրակ եք եղակ աշխարում եւ այլն ձեր ցավը տանեմ դաթարեսրեք այդ բոլորից դաթարեսրեք սա մահվան ճանապարհ է պարտություն ենք գրել ինչ ենք արել Մենք պիտիoverline շարունակենք եւ շատ մի համաճեք։ Ինչու՞, որովհետեւ ըստ ծեյության մենք առաջացրել են գողապետություն։ Եթե համաճում ենք, ենք ազգով պիտի առաջացենք, այս պետություն essence իշխանությունով ենք առաջ։ Հիմա դրա համար ես ունեմ տեսակետ, նաեւ որ մենք саմանադրական ճունից դուրս չպիտի գանք, դա անթույլատրելի եւ վտանգավոր է եւ պիտի գնանք հերթական ընտրություններին, բայց քուսակցուներ պատրաստելով ոչ թե գնանք ու պտանկել լծվենք, ինք փոխարեն ուրիշը լինի, հետո գորբորոծ լինի եւ այլն։ Պաշինյան, Շա, ճնորակալեմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն այս դիտողներին, լսողներին։ Մենք հյուրենք ալեցինք Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության հիմնադիր նախագահ Լևոն Շիրենյանին եւ շնորհակալություն ենք հայտնում Ձեզ հետ քաղաքագետ Գյորգ Մելիքյաններ, առայժմ։